Ամեն բարակայում, երբ մենք այդ երեխային մասին խոսում ենք, մեր մտապատկերում ուղղակցվում է մեր անցած դարի 20-ական թվականների, 20-30-ական թվականների. Այդ ժամանակահատվածում գոյություն ուներ քաղաքական լուրջ հոսանքներ. Այդ հոսանքների մեջ երբեմն երիտասարդները շատ հոսանքների իրողության մտածելով, ինչ-որ ձևով ընկնում էին այդ հոսանքների մեջ. Եվ այդ հոսանքները կային, տրոցկիզմ էին անվանում, չգիտես տարբեր հասարակական, քաղաքական հարաբերությունները արանքում ստեղծում էր նոր բաներ. Ամենայն հավանականությամբ այդ մասին, որ Տիկին Թուրքյանը որ նկարագրում է Թումանյանի երեք եղբայրների երեք տղաների վերաբերյալ, ես այդտեղ գուցեև անհնարական բաներ եղել են, բայց իրականում նշանակում է, եթե գիտեմ, եթե մեկը, եթե կոնե երեքն եթե գնացել են, ուրեմն երեքն չի կարող պատահի, երեքն էլ սխալներ ունեցած լինեին, երեքից գոնե մեկ երկուսը սխալներ չէ, ուրեմն ստեղ ինչ-որ մի բան կապված է դրա հետ էլի. Հիմա ես ուզում անդառնալ նաև թանգարանի տնօրենի այդ մոտեցմանը. Գիտեք ինչ, չի կարելի այդպիսի ազգային նեղ վրեժխտությամբ երեմուշներին նայել այդտեղ նրա ասացի մեջ նկատում է այդպիսի վրեժխտություն դեպի իր անցյալը, դեպի իր պապերի, իր հայրերի անցյալը, ժամանակահատված կար, ինչու՞ չէ։ Իսկ եթե Տիկին Թուրքյանը եթե այդքան ասում է, թող ասել նաև նրա երբ ասել։ Միջաց ասել Թուրքյանը նման մտածում, ինձ էլ ասել։ Եթե ասում եք վրեժխտություն անցյալը, ես էլ եմ պետք մտածում։ Բայց եթե նրանք անցյալը, այդպես վրեժխտության անցյալին, ապա մեր ապագան ինչպես պիտի տեսնի։ Եթե մենք անցյալի վրա կրակում ենք հրացանով, ապագայի համար պիտի պատրաստ լինենք ընդունել հնդարոցի հարածը։ Պարոն Գալստյան, անցյալին մենք բոլորին չենք պատիկանտեսնի և գնդակահարում։ Մենք երևույթների մասին ենք խոսում, ունակ 37 թիվը երբև է արդարացում ունի։ Եղելա Չարենց, եղելա Բաքու։ Այդքան հեշտ եք ասում, եղելա Չարենց։ Ես չեմ ասում, բայց մենք ունեցել ենք, ինչո՞ւ 70 տարիների ընթացքում մեզ կոմիսական կուսակցություն ունեցել են սխալներ, բայց մենք ի վիճակի ենք եղել մենք մեր սխալներն ուղղելու և նրանց ուղղելու ճանապարհները փնտրելու, գտնելու։